2018 թվին այլ է, Պետրոս ջան։ Ռուբեն Ռուբինյանը, երբ որ 17-18 թվին ավարտել է իր ակադեմիական փոխանակման ծրագիրը Թուրքիայում առանց Սերդար Քլեչ, եկել է նոր ադրբեջանա-թուրքական հեղափոխություն։ Հիմա ասում է, քանի որ դա տենց հաջող ձեռնարկ ա ելել, որ հիմա Թուրքիայում կան ջահել, երիտասարդ, ապագա հետախույզներ, որոնք պիտի ինչ անեն, գան Հայաստան։ Հայաստանից պիտի մի քանի ջահելների տանեն, այնտեղ, որպեսզի դրանց վերիբյովկա անեն, սարքեն նորմալ տղերք, ուղարկեն Հայաստան, որ աշխատեն։ Դրա համար ասում է սահմանափակ թվով փոխանակման ծրագիր, հաջող փորձի։ Այ Ռուբինյան ջան, արա բա որ այդպես բան կար։ Էն մեր Աննա Հակոբյանին ինչի թողիկ անտեր անտիրականի պես գնացել են, գելա Չինաստան, վերջինս տանին գցել են, պառավ կնիկ նստել այն ջահել երեխեքի։